Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք հասարակական գործիչ Հայկ Մանուկյանի հետ։ Ողջույն Հայկ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, բավականին ակտիվ եք սոցիալական ցանցերում, պարբերաբար գրառումներով եւ վերլուծություններով եք հանդես գալիս։ Դուք Հայկ եղել եք Արցախում, մասնակցել եք Արցախյան երկրորդ պատերազմին, ձեր մտերիմ ընկերոջն եք կորցրել, Կիմին եւ պարբերաբար նրա հիշատակին նվիրված նաեւ գրառումներ եք անում։ Մենք հատկապես վերջին շրջանում փորձում ենք ականատեսների աչքերով հասկանալ, թե ի վերջո ինչ տեղի ունեցավ Արցախում, քաղաքական գործիչները այստեղ վերլուծություններ են ներկայացնում, իրավիճակներ են նկարագրում, եզրահանգումներ են անում, բայց պակաս կարևոր չէ, գուցե շատ ավելի կարևոր է հենց ականատեսներից լսել, հասկանալ, թե ի վերջո ինչ տեղի ունեցավ Արցախում, կար այդտեղ դավաճանություն, այդտեղ անփութություններ, անկազմակերպվածություններ, առհասարակ ինչ եղավ, ինչու մենք կորցրեցինք մեր հայրենիքի Արցախի 75%-ը եւ հազարավոր երիտասարդներ նահատակվեցին։ Խնդրեմ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Սկսեմ նրանից, որ Արցախ մեկնել ենք հոկտեմբերի 12-ին։ Մինչ այդ արդեն մենք կազմապատրաստ էինք, որպեսզի մեկնենք Արցախ, սակայն սպասում էինք գերատեսչությունների հրահանգին, այսպես ասած, մենք մեր ուժերը ամբողջովին դրել ենք Պաշտպանության նախարարության տրամադրության տակ եւ սպասում էինք հրահանգին, որպեսզի մեզ տեղափոխեն Արցախ։ Մի քանի անգամ ուշացմամբ մենք հոկտեմբերի 12-ին վերջնական ստացանք զենգզինամթերք, մեկնեցինք Արցախ որպես կամավորներ, որպես կամավոր, այո, որ մոբով չտարան, այսինքն Դաշնակցության գումարտակի հետ գնացինք, որ համատեղ համագործակցում էին Պաշտպանության նախարարության հետ։ Մեկնեցինք Արցախի հյուսիսային մաս, Մարտակերտ, այնուհետև Եղնիկներ։ Տպավորությունս այնպիսին էր, որ մեր բանակը, այսպես ասած, խուսափողական ինչ-որ գործողություններ է անում, որովհետև ես հիշում եմ նոյեմբերի սկզբներին արդեն հակառակորդը, որ գրավել էր մի բարձունք Եղնիկներում, այդ բարձունքի վրա սկսել էին շինարարական աշխատանքներ, ինժեներական աշխատանքներ կատարել։ Ես ինքս իմ մեջ մտածում էի, լավ, նրանք փաստորեն չեն ուզում այստեղ էլ առաջ գալ։ Չեն էլ փորձում, եթե սկսել են ինժեներական աշխատանքներ կատարել, ամրապնդվել այդ դիրքերում, ուրեմն նպատակ չունեն առաջ գալու։ Ադրբեջանցիները։ Այո։ Եվ մյուս հարցը, իսկ մենք ինչի ենք թողնում նրանք ամրապնդվեն այդ դիրքում։ Ինչի ենք մենք թույլ տալիս նրանք հանգիստ իրենց ինժեներական աշխատանքները կատարեն, ամրապնդվեն, գիտեք, բետոնե կառույցներով եւ այլն եւ այլն։ Գուցե ուժերը չէին բավականացնում։ Դա ինչ որ պատասխաններից մեկը կլինի իմ հարցերից, բայց այն որ պատերազմը ավելի վճռական փուլում էր գտնվում հարավային կողմում եւ դեպի Շուշի, դա արդեն նկատելի էր դառնում։ Եկան, տեսեք, չէ, Ջաբրայելի պաշտպանական շրջանը արդեն անցավ նրանց վերահսկողության տակ, նրանք անցան դեպի Բերձոր։ Այնուհետև փորձեցին դեպի Մարտունի ու այսպես ոնց որ արդեն անորոշ վիճակներ էր։ Ոչ այս կողմ, ոչ այն կողմ, անընդհատ հրետակոծում էին եւ այլն, բայց ինչ որ մի կոնկրետ բան չէր ասվում, ոչ մեզ, ոչ էլ առհասարակ հետո որ հետ եմ նայում լուրերին, ոչ մի բան։ Արդեն չկար հադրութը, բայց ոչ մի բան կոնկրետ չկար։ Նկատի ունեք, որ նպատակը Շուշին վերցնելն էր։ Ես այդպես եմ կարծում, որովհետև նախ անցած տարվա 19 թվականի Նախիջևանյան զորավարժություններում այդպես էին, չէ, իրենց մեծ դրոշը ու գրվածքը սպասեք մեզ Շուշիում։ Այդպիսի մի դրոշ գտել էին ադրբեջանցի զինվորի մոտ հենց սեպտեմբերի 27-ի առավոտյան։ Մեր ճանապարհը դեպի Շուշի է։ Այո։ Եվ կա տեսակետ, որ հաճախ է հնչում այդ տեսակետը, որ պատերազմը չկանգնեց այնքան ժամանակ, չկանգնեցվեց այնքան ժամանակ, մինչև թշնամին հասնի Շուշի։ Եվ մենք ունենք նաև Պուտինի հայտարարությունը, որ հոկտեմբերի 19-ին համոզել է Ալիևին, կարողացել է համոզել Ալիևին, որ կանգնեցնի պատերազմը, Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է։
Դուք նման կասկածներ ունեք, որ փաստորեն պատերազմը պետք է գնար այնքան, մինչև հակառակորդին հաջողվեր վերցնել Շուշին։ Ես միանգամայն համոզված եմ դրանում, որովհետև դրոյի խոսքը ունենք, չէ, ասում ով տիրում է Շուշին, նա տիրում է Ղարաբաղին։ Այդ նույնը գիտեն նաև ադրբեջանցիները, որ Շուշիից ցանկացած կետի կարող են իրանք նշանառության տակ պահել եւ այլն։ Իսկ նրանց հայտարարություններից ելնելով, նրանց գործունեությունը նկատելով, այդքանը պարզ է, պարզ տրամաբանություն է պետք ընդհանրապես այդ հասկանալու համար, որ նրանց բոլոր գործողությունները տանում են նրան, որ նրանք հասնեն Շուշիին։ Դե ստացվում է, որ սինխրոն են աշխատել մեր իշխանությունների հետ։ Հավանաբար այո։ Երբ որ ասում ենք իշխանությունների կողմից դավաճանական քայլեր կան, այս դավաճանական քայլ ասվածը տարբեր ձև է ընկալվում հասարակության կողմից։ Դավաճանել են զինվորին, այո, դավաճանել են։ Դավաճանել են ժողովրդին, որից գաղտնի ինչ որ փաստաթուղթ են ստորագրել, դավաճանել են։ Դավաճանել են այն մարդկանց, երբ երկրի ղեկավարը կանգնում եւ կոչ էր անում հավաքվել, խմբեր կազմել եւ մեկնել ռազմաճակատ, լավ իմանալով ուր է ուղարկում այդ մարդկանց։ Այո, երբ որ գլխավոր շտաբի պետը երրորդ օրը իրեն ասել է, որ օր առաջ պետք է կանգնեցնենք եւ մի քանի օրվա մեզ դիմակայելու պաշար է ըստ էության մնացել։ Բացի դա, երբ որ ընդհանուր զորահավաքը կասեցվել է։ Այո, երրորդ օրն էլ համալրումն է դադարեցվել։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Ես այսպես եմ կարծում, նա երբ կոչով դիմում է ժողովրդին, նրանց մեջից, հա, մեր հասարակության մեջից դուրս են գալիս ամենահամառները, ամենաուժեղ, ամենապինդ տղաները, ամենագաղափարական տղաները եւ մեկնում են։ Այսինքն դարձավ այդ ազգի սերուցքը։ Այո։ Ուղարկեց ռազմաճակատ, զոհվում են լավագույնները։ ու լավ իմանալով, որ անտերությունը, լավ իմանալով, որ չկա կազմակերպվածություն։ Հետո այդ ամեն ինչ իր հետևանքներն ունեցավ։ Մի մասը հետ եկավ, ստեղ իր հետ գալը արդարացնելու համար ինչ որ նաև չափազանցված բաներ պատմեցին, իսկ ինչ է պետք հասարակության համար, որ ուզենա վարկյան առաջ կանգնեցվի պատերազմը, խոճապահար իրավիճակ, հասկանա, որ ինքը կոտորվում է, շուտով նույնիսկ մարդիկ կային ցեղասպանության անուն էին տալիս, երկրորդ ցեղասպանությունն է հիմա մեր գլխին, բայց սա քաղաքական ցեղասպանություն էր։ Քաղաքական ապրիլ 24 էր մեր գլխին։ Կարծում եք ամեն ինչ պլանավորված էր եւ այո, այդ տեսակետն էլ կա, որ պատերազմը այնքան ձգեցին, որ մարդիկ ցանկացած պայմաններով համաձայնվեն այդ հարաբերական խաղաղության, այդ հարաբերական հրադադարին։ Ես օրերս լուրեր տարածվեցին, որ ինչ որ բրիտանական ընկերություն, որ գործում էր Արցախում ականազերծման աշխատանքներ էր կատարում, ինչ որ քարտեզներ է տրամադրել, չէ՞, թուրքական կողմին, հատուկ ծառայություններ, ինչ չգիտեմ։ Հետո բնականաբար հերքվեց եւ այլն, հենց փորձեցի նայել թե այդ կազմակերպությունը ինչ գործունեություն է ծավալում։ Պարզվեց, որ մարտ ամսից 20 թվականի ԱՄՆ-ն դադարեցրել է այդ կազմակերպության ֆինանսավորումը։ Հայաստանից բացի Ամերիկայի Միացյալ Նահանգները երկրորդ երկիրն է դառնում, որ ուղիղ ֆինանսավորում է Արցախին, ու այդ կազմակերպության ֆինանսավորումն իր վրա վերցրեց Արցախի իշխանությունները։ Այստեղ էլ եք դավադրություն տեսնում։ Այստեղ չգիտեմ ինչ եմ տեսնում, բայց ես կարծում եմ, որ եկավ այնց, որ ամեն ինչ կազմակերպվել է այնպես, որ մենք մեր ձեռքով ամեն ինչ անենք, ոչ մեկին չմեղադրեն։ Հետո որ նույնիսկ պարզվի, որ նման ինչ որ լրտեսություն է իրականացվել, ասեն մեր կազմակերպությունը չի, մենք ոչ ֆինանսավորել ենք, ոչ նրանց պահել ենք, դուք եք ֆինանսավորել։ Հավանական տարբերակ է, չէ՞։ Հայկ, բանակի հետ կապված դուք խոսքի ձեր սկզբում ասացիք, որ տպավորություն էր, որ խուսափողական կեցվածք է որդեգրել բանակը, բայց պատերազմի ժամանակ շատ ուղիղ բանակը ենթարկվում է Գերագույն գլխավոր հրամանատարին, ով այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանն էր, երկրի վարչապետն է համարվում պատերազմի ժամանակ Գերագույն գլխավոր հրամանատարը։ Ինչ նկատի ունեք բանակի հետ կապված, ինչ ասել է խուսափողական գործողություններ պահվածք եւ իրավունք ունեին արդյոք ինքնուրույն գործելու, ինչ ակնկալիքներ այսինքն ունեիք։ Եվ հիմա նաեւ իշխանությունները
իշխանությունները մի այսպիսի քարոզչական թեզ են շրջանառում, որ ամեն ինչի մեղավորը բանակն է։ Դուք եք մեղադրում բանակին։ Բանակին կարելի է ինչ-որ հարցերում մեղադրել, բայց այստեղ խնդիրը բանակին կամ ինչ-որ մեղավորներ փնտրելու մեջ չէ։ Այստեղ խնդիրն այն է, որ հատուկ ձևով, այսինքն նույնը, որ ասում էի կոչ են անում մարդկանց գնալ, հետո որ ասում են, թե մենք կոչ արեցինք, դուք չգնացիք։ Մենք ասացիք գնացիք կռվեք, չգնացիք, գնացիք հետ եկաք, բա ուր եք գալիս։ Ես գիտեմ, որ մարդիկ պատահել են Հադրութից, երբ որ դուրս էին գալիս իրենց բնակավայրերից, հանդիպել են ինչ որ, չգիտեմ, մոբի անձնակազմի, ուր եք գնում, չգիտեմ, բա ձեզով ասել գնացեք, ասել են նահանջա, ով է ասել չգիտեմ, ձեր հրամանատարն ով է չգիտեմ։ Կազմակերպված, անկազմակերպվածություն։ Այո։ Բանակին մեղադրել իհարկե ինչ որ հարցեր կգտնենք բոլորին մեղադրելու։ Եթե այդպես նայենք, բոլորս ենք ինչ որ տեղ մեղավոր, բայց ստեղծված իրավիճակում ով է եղել այդ պատասխանատուն։ Ինչու այդ պատերազմը չի եղել 20 տարի առաջ։ Ինչու չի եղել 15 տարի առաջ։ Սպասել են, չէ՞, ինչ որ աշխարհաքաղաքական հարմար առիթի, որպեսզի իրենց երազանքը, այսպես ասեմ, պանթուրքական երազանքի մի հատված իրականացնեն, ինչ որ չափ ու այդ ծրագիրը, որ իրականացնեն, բնականաբար մեր հաշվին, մեր հայրենիքի հաշվին պետք է իրականացնեն։ Դրա համար այս պատերազմը մեր պատկերացման, որ մենք մեկնում էինք Արցախ, մենք չէինք մտածում նման բաների մասին, թե ով ինչ կանի, այս կանեն, այն կանեն, մենք գնում էինք, որովհետև հասկանում էինք, եթե այս կռիվը պարտվեցինք, մենք քաղաքականապես մեր պետությունը օր-օրի սենց անկում է ապրելու, ոնց որ հիմա տեսնում ենք գահավիժումը։ Այսինքն կամ հաղթում ես մեծ զողողությունների գնով, թեկուզ օտար երկրներում գծված քարտեզներն ես խախտում, հա, խաղաքարտերն ես խառնում իրար, բայց տեր ես լինում քո հայրենիքին կամ չես անում։ Իսկ մեր հասարակությանը միջև պատերազմի վերջին օր, այսպես հանգիստ մենք հաղթում ենք կամ հաղթելու ենք, հա, ինչ որ կարգախոսներով։ Ինչու էր դա արվում։ Իմ կարծիքով դա ինչ որ մի բթացման ինչ որ բան էր։ Հանգիստ եղեք, մենք հաղթելու ենք։ Ու ես նկատել եմ, որ գրառումներին հասարակության մեջ մեծ մասը տեղանքին ուշադրություն չէր դարձնում։ Օրինակ ասում էր հայկական կողմը ջարդել է հակառակորդի SSS եւ այլն իշխանաձորի մատույցներում։ Բայց ուրա ջան, ասենց բաներ։ Հարց է առաջանում իշխանաձոր ո՞նց են հասել։ Այո։ Ընդհանրապես քարտեզի դիմաց չեն կանգնում հասկանան, լավ, արդեն հասել են իշխանաձոր, բայց հեսա արդեն Բերձորն է։ Այս մանիպուլյացիոն ամեն ինչը օգտագործվեց։ Իհարկե։ Լավ աշխատեցին 44 օրերի ընթացքում։ Արծուն Հովանեսյանի հաղթելու ենք Գյորբագոյորներով եւ չգիտեմ ինչերով։ Դա երբ որ բանակի կազմում արդեն դավադրություններ էին որոնում ամուսիններով, երբ որ ասում էին դավադիրներ կան, այո, ուզում են պատերազմ դավաճաններ կան, ուր են այդ դավաճանները։ Լավ, ուր են։ Պետության գործառույթը ո՞րն է։ Մենք մեր հասարակության մեջ պետության գործառույթը չի հասկանում հասարակությունը։ Մեծ մասը չի հասկանում ինչ է պետությունը, ինչ պետք է անի։ Նույնիսկ պատերազմական ժամանակ։ Այ երբ որ երթ անելուց մեզ ասում են գնայիք սահման, նրանք չեն հասկանում պետությունը ինչ է։ Սահման գնացողը պետք է ուղարկվի պետության կողմից։ Ես իմ տանը նստած չեմ հասկանալու Սյունիքի որ դիրքն է ազատ, որը ունի պաշտպանության կարիք։ Այ այդ մարդիկ մեծ մաս են կազմում գնայիք սահման։ Այդ մարդիկ չեն հասկանում ինչ է պետությունը։ Չեն ընկալում պետության գործառույթը ո՞րն է պատերազմական իրավիճակում ռազմական դրության ժամանակ։ Հայրենիքը հասկանում են ինչ է, անկախությունը հասկանում են ինչ է, կարծում եք հասկանում են մարդիկ, թե ինչ կատարվեց, Արցախը կորցրեցինք, Հայաստանի Հանրապետության անկախության գլխին են սվիններ կարճած արդեն, Ամերիկայի հայդատի հանձնախումբը դիմել է Ջո Բայդենին եւ պետքարտուղարին նախազգուշացնելով Հայաստանի դեմ սպասվող ադրբեջանա-թուրքական նոր ագրեսիայի մասին, որ Ադրբեջանը եւ Թուրքիան նախապատրաստում են հարձակվել Սյունիքի վրա։
Հասարակությունը զգում է այս ամենը, հասկանում է այդ վտանգները, թե 44-օրյա պատերազմի նման էլի բթացված են այդ բոլոր զգայարանները։ Հասարակության հետ ինտենսիվ աշխատանք է տարվել ներարկելու այն հեքիաթը, որ թուրքերի հետ մենք կարող ենք հաշտ եւ համերաշխ ապրել։ Հիմա էլ լիքը մարդիկ կան, ասում են, այդ սահմանները բացվեն, մեր առևտուրը կանենք եւ այլն, նույնիսկ խոշոր գործարարներ կան նման արդեն ծրագրեր են գծել, ես գիտեմ մի քանիսին։ Հա, բոլորս գիտենք երևի ով ակտիվ հետևում է։ Հասարակության հետ պետք է աշխատել, որպեսզի նրանք հասկանան, բայց մինչ այդ աշխատանքը տանելը մենք պետք է ազատվենք այս գործակալական ցանցից։ Նույնիսկ ես ին վրա եմ զգացել։ Երբ որ հա կարդացել ենք զոհերի անուններ, ասել եմ փառք տղերքին, հավերժ փառք նրանց, բայց երբ որ արդեն գալիս է քո մաշկի վրա ես զգում, քո հարազատն է զոհվում, քո ընկերն է զոհվում, այլ ձև ես արդեն անցալում։ Բայց ամեն դեպքում ես ին վրա օրինակ բերեմ, ընկերոջը զոհվելուց հետո ես ուզում էի գալ, բայց հետո հրամանատարական կազմի հետ զրուցելուց հասկացա, որ իմ ընկերոջ տեղն ազատ է մնացել դենց դիրքերում, այսինքն ես պետք է մնամ դիրքերում։ Պատկերացնում եք, ես գամ, այն մյուսը, չգիտեմ, ոգին կոտրվի, մտածի, որ ինքն էլ պետքա գնա, բա այսպես ոնց, բա այնպես ոնց։ Մենք պետք է մնանք մեր տեղերում, բոլորս մեր տեղում մնայինք ու կարողանայինք թեկուզ մեծ զոհությունների գնով պաշտպանել մեր հայրենիքի այն կարևոր հատվածները, որոնք մեծ նշանակություն ունեին մեր համար։ Հիմա տեսեք, ոչ միայն Շուշին նրան գրավեցին, այլ եկան Սյունիքի այն կարևոր բարձունքներում են նստել, որ կարևոր բարձունքներն են արդեն նրանք իրենցով արել։ Այսինքն սա կամ քայլ է, որ մեզ պիտի հասկացնեն հանգիստ տեղներդ մնացեք, որովհետև մեր նշանառության տակ եք, ամեն պահի կարող են կրակ տապել ձեր գլխին, կամ նպատակ ունեն նաև շարունակելու, որը որ նշեցիք, թուրք-ադրբեջանական զորավարժությունների հետ կապված կասեմ, որ միշտ եղել են։ Պատերազմի ավարտից մի քանի օր անց սկսեցին թուրք-ադրբեջանական, հիմա արդեն Ադրբեջանում են հենց անում։ Չի ավարտվել, այսինքն այդ պատերազմը։ Իշխանությունները նաև դրանով էին հանգստացնում հասարակությանը, որ այ տեսեք, մենք վերջ տվեցինք պատերազմին, 25-30 հազար զինվորի կյանք փրկեցինք եւ հիմա այս ռևանշիստները ուզում են գան, իրենք որ գան, Բաղրամյանում բողոքի ակցիա իրականացնողներ ասում են, որ գան նոր պատերազմ են բերելու ձեր գլխին։ Դա ժողովրդի հույզերի վրա խաղալու հերթական նրանց տրյուկն է, այսպես ասեմ։ Նրանք արել են դա թե 18 թվականից առաջ, թե 18 թվականից հետո առ այսօր տարբեր տեխնոլոգիաներով։ Իսկ մենք ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, որ մենք այլընտրանք չունենք ուժեղ բանակ ունենալու։ Շատ ծնողներ ասում են, ես ուզում եմ իմ երեխայի հերոսը լինի ինչ որ կոմպոզիտոր, լինի գիտնական, լինի աստղագետ, չգիտեմ ինչ։ Այ ով չի ուզում։ Ես էլ չէի ուզում իմ կյանքի ամենալավ տարիներից երկուսն անցկացնել Հադրութում ծառայության մեջ։ Ուզենալով չի։ Մենք ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, որտեղ ցավոք ուժը իրավունք է բերում։ Ուժը բերում է քեզ տալիս է այն իրավունքները, որոնք դու դիվանագիտական ասպարեզում արդեն կարողանում ես մանևրել, կարողանում ես ինչ-որ բաներ փոկել թշնամուց։ Իսկ երբ որ պարտվում ես, վարվում են այնպես, ինչպես հիմա մեր հետ։ Այո։ Ամեն օր հոխորտանք ենք լսում, ամեն օր բարոյալքված ու ավելի հուսալքության մեջ ենք արթնանում։ Այո։ Հաջորդը սեղանին դրված է Սյունիքի հարցը, փաստորեն։ Ալիևը շարունակ խոսում է Զանգեզուրի միջանցքի ստեղծման մասին, հոխորտում է էլի կամ ասում է լավություն է այսպես վաճառում մեզ վրա, ասում է հայերն էլ կարող են օգտվել այդ միջանցքից, մենք չգիտեմ ինչով ենք զբաղված այս պայմաններում մեր իշխանություն եւ առհասարակ մեր երկիրը։ Մեր իշխանությունները ժամանակ ձգելու ինչ որ խաղալիքներ են գտել, դիմումներ են իրար ուղարկում, չգիտեմ ինչեր են անում։
Բայց բանակցություններ գնում են այս ապաշրջափակման հետ կապված։ Բայց դրանք էլ են գաղտնի։ Կարող է մի օր էլ արթնանանք, տեսնենք ինչ որ տենց բան է որոշվել։ Դրա տեխնոլոգիան էլ կգտնեն նրանք։ Եթե երկար մնացին, այդ փափուկ բարձ են դնում գլխների տակ ժողովրդի, այսպես կանենք, այնպես կանենք, ստեղով կնստենք, գնացքը կհասնենք Մոսկվա, ինչ ա եղել ժողովուրդ ջան։ Ու նրանք գործում են այնպես, ինչպես արել են 18 թվականից մինչև այսօր, օրեկան մի շոու։ Սա այսպես են սփռում են ու իրանք գործը անում։ Ժողովուրդն իրար ուտում, մեծ մասը հայհոյում, մեծ մասը չգիտեմ ինչ անում, բայց շոուներով միշտ կերակրում են հասարակությանը։ Սյունիքի հարցը կարծում եմ ամենացավոտ տեղերից է ու այս իշխանությունների մնալու պարագայում մենք կարող ենք համարել, որ Սյունիքը թեկուզ ոչ բռնի ուժով ինչ որ ժամանակ հետո դառնալու է թրքացված։ Հայաթափվելու միջոցով այսօր տեսնում, այսինքն փափուկ ուժ է կիրառվելու։ Իզուր չէ որ Սյունիքում են բարձրադիր դիրքերն արդեն իրենց վերահսկողության տակ են, կարող են անընդհատ սադրանքներ կիրառել, գրակոչներ արձակել, որը որ անում են, էլ ինչ է պետք հայաթափվելու համար։ Լավ, ստեղծված իրավիճակից ելքերը, ձեր պատկերացումները, ձեզ հայքը շարունակ կարելի է տեսնել հանրահավաքներին, հայրենիքի փրկության շարժման, դուք ինչ ելքեր եք տեսնում ստեղծված իրավիճակից։ Նախ առաջինը պետք է հասնել նրան, որ իշխանությունները հրաժարական տան։ Եթե չորկողություն են անում եւ մնում են աթոռին, մեր պետականության օրեցօր նվաստացումն ենք տեսնում։ Ու այդ կարգավիճակով մենք ոչինչ չենք կարող անել։ Պարզապես նրա համար, որ նրանք ստորագրել են կապիտուլյացիոն համաձայնագիրը, նրանք պետք է թողնեն ու հեռանան։ Դե չեն հեռանում։ Մենք տեսնում ենք, որ չեն հեռանում։ Մյուս կողմից էլ ընդդիմությանը մեղադրում են, ասում են, ինչու չեք մտնում աշխատասենյակներ եւ դուրս չեք շպրտում Նիկոլ Փաշինյանին իր աշխատասենյակից, ասում են, ինչու չոր քայլերի, կոշտ քայլերի չեք գնում։ Այդ ասողներին ես կդիմեմ, որ նրանք նույնպես գան կանգնեն Բաղրամյանում եւ պահանջեն հրաժարական։ Այսօր այն պատկերը չունենք, որ ամեն մեկից ճաշակով թեկնածու լինի, մեկ ուզում է ջահել սիրուն տղա լինի, որի հետ որ հույսեր էին կապում ոմանք, որ հետո դարձան արդեն իմ քայլական падգամավորներ։ Մեկն ուզում է, չգիտեմ, մեկի ակնոցը դուրները չի գալիս, մյուսի ճերմակ մազերը դուրները չի գալիս։ Հիմա ունենք այն, ինչ ունենք։ Ես օրինակ բերեմ 18 թվականին, երբ որ երկիրը գիտեք ինչ ճգնաժամի մեջ է եղել եւ ազգային խորհուրդը վերցել է իր ձեռն իշխանությունը եւ որոշել է, որ այս դասալքությանը, չգիտեմ, անկազմակերպվածությանը ի վերջո պետք է դիկտատոր, որը կարողանա իր ձեռքը վերցնել իշխանությունը, որին կենթարկվեն բոլորը։ Եվ սպայակազմը ժողով է գումարում, կարծիքներ են հնչում, որ պետք է լինի Դանիել Բեկ-Փիրումյանը, մեկը Սիլիկյանը, եւ Երևանի Պարետ Շախաթունին իր ելույթի մեջ նշում է, որ նման մի մարդ ես ճանաչում եմ, դա Արամ Մանուկյանն է, որովհետև Արամ Մանուկյանը փրկեց Վանի հայերին, կազմակերպեց ինքնապաշտպանություն, վայելում է բարձր ժողովրդականություն, ունի վճռական կամք եւ այլն եւ այլն։ Այս ժողովի մասնակիցները, ոչ ամբողջությամբ իհարկե, ներկայացուցիչները գնում են Արամ Մանուկյանի տուն, հայտնում են նրան ժողովի որոշումը, որ այսպես ենք որոշել։ Դու պետք է դառնաս մեզ դիկտատոր ու կառավարես այս երկիրը։ Հասկանում եք, մեզ ուժեղ ձեռք է պակասում այսինքն։ Այո, Արամ Մանուկյանը իհարկե ընդունում է եւ ելույթում էլ նշում է, ես հաճույքով եմ ընդունում այդ որոշումը եւ բայց նշում է, որ այսօր ես կլինեմ ավելի խիստ։ Եվ գիտեք, դասալիկների նույնիսկ գնդակահարություն եւ այլն եւ այլն։ Ասելիքս այն է, որ երբ որ մարդիկ իրենց տներում ինչ որ մարդկանց անուններ են տալիս, այս ինչը թող գա, այն ինչը թող գա կընտրենք։ Տարբերություն հասկանում եք, միտեղ հավաքվում են, որոշում են, որ այս մարդը պետք է լինի, գնում են, դիմում են եւ բերում են դարձնում դիկտատոր։ Այս դեպքում իրանց տներում խոսում են, այս մեկը թող գա, այն մեկը թող գա։ Փորձեցի մի օր սոցիալական հարցում անցկացնել, ինձ ով ասում էր, իհարկե ասողները շատ են։ Բա
ինչի Վազգեն Մանուկյանը լինի, օրինակ թող մեկ ուրիշը լինի, այդ մեկ ուրիշը, որ ասում եմ ով, պատասխան չկա։ Տալիս եմ 10 մարդու անուն, պրոֆեսիոնալ մարդկանց անուններ, ովքեր իրենց գործի գիտակն են, պարզվում է նրանցից երևի 2-ին կճանաչեն։ Բայց այս մարդիկ ուզում են լավ բանի հասնեն, ուզում են իրենց ուզած տեխնացուն լինի, բայց պրոֆեսիոնալ մարդկանց չեն ճանաչում, տարիներ շարունակ հաջողություններ բերած մեր երկրին մարդկանց դիվանագետների անունները նույնիսկ չգիտեն, բայց ասում են, բայց ինչի էս մարդը։ Դե պոպուլիստներին է սիրում, մեր հասարակությունը սիրում է պոպուլիստներին, կյանքը ցույց տվեց 2018 թվականին։ Գիտեք, ընդամենը 2.5, հա, համարյա արդեն 3 տարի է անցել, 2.5, որ ասում եմ, ինձ թվում է հələ այն որ ասում էի պատերազմի ժամանակ հələ իմ մոտ 2.5-ն է տպավորված, ասում եմ լավ, գնում եք անձի հետևից, գնացիք, ընդամենը 3 տարի է անցել, ինչ բերես այս անձը, ինչ բերես ձեր գլխին, հերիք չէ ինչ որ անձերի մոտ, սրան սիրում եմ, նրան չեմ սիրում, քաղաքական գործչին ընդհանրապես պետք չէ սիրել, ընդհանրապես, բացարձակ, քաղաքական գործչին դատում են նրա կատարած քայլերով, նրա գործերով, ելույթ էր ունենում հանրապետության հրապարակում, այո, մարդկանց կարելի է սպանել, բայց ճիշտը ոչ։ Ես ծաղրտոցը լսում եմ, ես չեմ հասկանում։ Այդ ելույթը լսող մարդիկ հասկանում են, որ ինքը այդպես արեց։ Մարդկանց տարավ սպանեց, բայց ճիշտը հոչի սպանի։ Ասեց կեցեն մեր զոհերը եւ ծափարում էին։ Դեմ փույ էին անում մարտի 1-ի զոհերի հիշատակն էին հարգում։ Գիտեք, նրանց այդ նույնիսկ հա, զոհվածի ծնողներ կային երթի էին մասնակցում, բայց որ մեզ ասում են երթ մի արեք, որովհետև խանգարում եք մեզ։ Դա էլ է մանիպուլյացիոն քայլ, որ կարողացել են ներարկել։ Նրանք աստիճանաբար աշխատել են այդ ուղղությամբ։ Գուցե ընդդիմությանն է նաև դա պակասում, օգտագործել այդ տեխնոլոգիաները, երբեմն գուցե սուտ խոսել հանուն հասարակության, վաղվա բարօրության, գուցե դա էլ է գուցե նպատակը արդարացնում է միջոցները, գուցե հենց ընդդիմությանը պակասում է այն, ինչով Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության 18 թվականին, թեպետ ստի եւ կեղծիքի գահով եկավ, բայց այդուհանդերձ հասավ իր նպատակին։ Տեսեք, եթե ուշադրություն դարձնենք նրա ելույթներին, ոչ մի անգամ ես չեմ լսել, որ նա օրինակ հասարակության ինչ որ շերտի կպնի, ասի օրինակ դու գումարով գնացիր ընտրության, դու այսպիսին ես։ Նա թիրախավորել է միայն հանրապետության այն ժամանակվա նախագահին, թիրախավորել է նրա կուսակցությանը, ուրիշ ոչ մեկին։ Մեկ էլ կոալիցիոն գործընկերները։ Մարդկանց էլ ասում էր, այո, մարդկանց ասում էր, դա էլ է տեխնոլոգիա, ասում էր դուք 3 միլիոն վարչապետեր եք։ Ձեր դուրն է կառավարության դուրը, կուզեք կջարդեք, հիմա թեպետ ճաղավանդակներով է արդեն։ Մինչ դա, երբ որ տեխնոլոգիան ուսումնասիրում ենք, երբ որ հետահայաց նայում ենք նրա քայլերին, նա միայն ասում էր Մերժի Սերժին, ուրիշ ոչ մի բան, ոչ մեկի անունը չէր տալիս, ոչ մեկի, ոչ մի քաղաքական ուժի անուն չէր տալիս։ Այսինքն ընդդեմի վրա կառուցեց իր։ Այո, իսկ մեր ելույթների մեջ ցավոք եղան մարդիկ, ովքեր չգիտեմ, ինչ որ որակումներ տվեցին, հա, որ կարծում եմ ֆիզիկայի օրենք է ցանկացած ազդեցություն ծնում է հակազդեցություն։ Առաջին հակազդեցությունը հենց երևի ծնվեց դրանից, որ մարդիկ թեկուս չհավատալով, չցանկանալով նրանց լսել, բայց այդ բառերը լսելուց առաջինը նրանց մոտ առաջացավ հակազդեցություն եւ նրանք սկսեցին մոտ չգալ այս պայքարին։ Կան նաեւ տեն զանգված գիտեմ։ Շատ լավ, Հայկ, եթե ամփոփելու լինենք պատերազմը, հետպատերազմյան այս շրջանը եւ ապագան, ամփոփենք, ինչ է մեզ սպասվում եւ ինչպես։ Այն ինչ կատարվեց մեր հետ չափազանց ծանր էր, սարսափելի։ Ես չեմ ուզում մտածել, պատկերացնել, թե ինչ կլինի, եթե այս իշխանությունները մնան, որովհետեւ երբ որ մարդիկ ասում են, բա չեք վախենում, որ նախկինները գան, ես ասում եմ, չէ, ես վախենում եմ, որ սրանք կմնան։ Էլի պատմությունից մի օրինակ բերեմ, հա, 18-րդ դարում, երբ որ Ղարաբաղը, այդպես Ղարաբաղի իշխանություն ձևավորվեց Պարսկաստանի կազմի մեջ,
վարանդայի տիրակալ է նշանակվում Մելիք Հովսեփը, որը որ խանդի առիթ է առաջանում նրա եղբոր մոտ, Շահնազարի մոտ, սպանում է իր եղբորը, նրա ընտանիքին եւ ինքը ինքնահռչակվում վարանդայի տիրակալ, որը որ չի ընդունվում Արցախի մյուս մելիքություններում, Ջրաբերդում, Խաչենում, Դիզակում, նրանք հավաքում են, որ այս մարդուն պատժեն։ Ինչ է անում Շահնազարը, դիմում է Պարսկաստանի շահին, օգնություն է խնդրում նրանից, ազատվում է Արցախի մյուս մելիքների պատժից, այսպես ասած, եւ շարունակում է տիրել վարանդային։ Եվ դրա արդյունքում Շուշին նվիրում է նրանց շահին, որից հետո արդեն առաջին ցեղախմբերը գալիս եւ հաստատվում են Շուշիում, որոնք հետագայում այլ բազում դժվարություններ են արդեն առաջ բերում հայերի համար։ Ես չեմ ուզում հավատալ նրան, որ այս իշխանությունները իրենց աթոռից կարճած կմնան նույն բովանդակությամբ, այսինքն նրանք տեսակ չէ, գործարքի մեջ կմտնեն կամ գուցե արդեն մտածում։ Երբ որ նույնիսկ սպայակազմը պահանջեց հրաժարական, առաջին արտահայտվողներից եղան Թուրքիայի արտգործ նախարարը, Ադրբեջանը եւ այլն։ Եվ այսպես նմանություն եմ տեսնում, այն անմիջական մասնակցություն են անում գալիս այդ Շահնազարին պահում մյուս մելիքներից, որպեսզի դրան չպատժեն, այս մեկն էլ հերրակա կարգով է օգնություն խնդրում նրանցից։ Միակ լուծումը շուտապույտ այս իշխանություններից ազատվելն է ու նաև մենք արժեքային շատ աշխատանք ունենք։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար, Հայկ։ Ես եմ շնորհակալ։ Հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էինք հասարակական գործիչ Հայկ Մանուկյանի հետ։ Ամուր եղեք, հանդիպենք։